Բարև բոլորին, ժողովուրդ ջան։ Այսօր ես եմ ձեր հետ Հակոբը։ Մենք էլի կխաղանք Minecraft։ Ես կադրից դուրս լիքը բաներ եմ արել, ավել ճիշտ վիդեոները նկարում էի, ուղղակի կամ իմ մոտից էին ջնջվում։ Արա, այստեղ մեռել եմ ես, ուրեմն։ Հեսա մեռել էլ եմ, չեմ էլ նկատել։ Creeper-ը զգուշ պետք է լինենք, մեր տարածքը չգմբցնի։ Իսկ տապորով վախացնենք։ Ինձ էլ թվաց թե գնացել է։ Էս դեբիլ է։ Ես նկարել էի վիդեոներ, ուղղակի կամ ձայնը չէր եղել, կամ ինչ որ ուրիշ խնդիր էր եղել, ու հիմա ստեղ կարաք տենաք լիքը փոփոխություններ, ստե սենց բաներ եմ ավելացրել, սունդուկ եմ ավելացրել, որ մեջը միս բան դնենք ու վերստակ արդեն ստեղ ստուպենկաներ եմ ավելացրել ու այս կողմից ստե այս բլոկն եմ ջարդել, որ հեշտ լինենք։ Էս մեր տունն է, ինչպես հիշում էիք։ Ստե այս սունդուկն եմ մեծացրել, էդ էլ չէի ցույց տվել, ինչքան հիշում եմ։ Մկրատ եմ սարքել, այս ծառի տերևները մեծացրել եմ, վերևները եմ մեծացրել, սենց լուսամուտներ եմ արել ինչ-որ տեղերից։ Հիմա եկեք բարձրանանք վերև, այստեղ ինչ որ սենց սկլադատիպ բան եմ ուզում սարքեմ, սունդուկները երկու հատ դրել եմ, բայց մեջը բան չկա։ Երկու հատ էլ ստե կդնեմ փոքր։ Կդառնա սկլադ իմ համար, հենց ուզենամ մեծացնեմ, արդեն կամ այս ծառը կմեծացնեմ, կամ էլ արդեն հեն այն դիմացի ծառն էլ կարանք մեծացնենք, հենց էդի սարքենք մեզ։ Կամ լրիվ ուրիշ ծառ, փոքր թեկուզ։ Ստեղից բարձրանում ենք, մեծ սիրուն պատուհան, որ դուրսը նայենք, տենանք ինչ եղանակ է, ոնց են դուրսի կենդանիները։ Սենց եմ ամեն ինչ արել, ձևավորել, ձևափոխել, ինչ չէիք տեսել։ Ստե ուզում եմ դուռ դնեմ, բայց մտածում եմ, էդի արդեն շատ կերևա։ Գանք էս հատվածին, ստե սիրուն աստիճաններ եմ ավելացրել, սիրուն պոլ եմ ավելացրել, ստե էս պատերն եմ ավելացրել, սիրուն աստիճաններ եմ էլի ավելացրել, ստե չեմ հասցրել պոլից սիրուն ավելացնեմ, որ բերի գոնե ստեղ մինչև, ստեղ էլ ես ուզում եմ մի քիչ մեծ, այս հողի փոխեմ, հողի բլոկները փոխեմ բան, անունն ինչ ա, պիսոկ, հեսա ստեղ կա։ Այ տենց, սենց պես է սաղ փոխենք, որ ավելի սենց ոնց է, հանգստի վայրի նման է լինի, գետի ափին, ծովի ափին ոնց է լինում, գետի ափին այդքան էլ չէ։ Ստեղ սիրուն ծաղիկներ եմ քաղել բերել։ Այսօր պետք է ձեր հետ էս պատը սարքենք։ Ստեղ լամպեր էի սենց դրել, փոքր, բայց ջարդվել են փոխելու ժամանակ։ Այսօր էլի կավելացնենք։ Օ, creeper-ը սիրտս կայնավ, եկեք փոխնենք ուրիշ տեղ։ Արի, արի։ Ախ, մեռա համարյա։ Աստից էս մի ուղտը։ Ինձ սպանելու են, ինվենտարս սախրանից չի կարա լինի։ Ուր է բան ընկերդ։ Եկեք նախ եկեք ջուրը մոտն ես պահեմ։ Գնաց creeper-ը։ Վախենում եմ հլնի գմփա։ Հլնեմ գմփա։ Եկեք արագ բարձրանանք։ Creeper։ Հենա։ Եկեք տանենք հեռու տեղ գմփցնենք էլի։ Կամ սպանենք։ Սպանելը մի քիչ դժվար է, բայց դե։ Օ, սիրտս կոնյակ creeper։ Լավ, փրկանք, creeper-ն էլ մեռավ։ Իմիջիայլոց մոբերն արդեն միացրել եմ, գնացել էի շախտա ևս մեկ անգամ ու արդեն մոբերը միացրած է, հիմա միշտ լինելու։ Հիմա դրած է ավելի նենց թեթև մոբերը, բայց կամաց-կամաց կուժեղացնենք։ Ոնց տենում եք, ես ապրել եմ արդեն 11 օր, որոշել եմ 10 օրը մեկ տենց ավելացնեմ։ Էտա 20-րդ օրին արդեն նոր կփոխենք։ Իմիջիայլոց ես կաստյորները այնքան եմ շատացրել, որ սենց լիքը միս ունեի։ Ու սենց բերում եմ դնում եմ, ինքը եփում է, էլ ու գլ պետք չի ծախսել։ Էսի հավերժական է ու ինձ շատ է դուր գալի։ Ակացիայի ծառեր եմ բերել աճացրել ստեղ, տարբեր սիրուն ուրիշ ծառեր էլ եմ աճացրել։ Ու հիմա եկեք տնանք մեր մյուս չեղավ։ Այ, այ, այ։ Մենա մեկը եղավ ոնց որ, չէ։ Լավ, եկեք թողենք մյուս թոլինին։ Հեսա ծառերը կան, հələ սաժինեսները ստեղ են, հենա չեն աճել, բայց կաճեն դրանք ընթացքում։ Եկեք երթանք մենք այն մյուս պատը փոխենք, որ սկզբում ասում էի։ Այ այս պատը փոխենք, մեկ էլ այս հողի բլոկներն ա գեշ նայվում։ Եկեք դրանք է փոխենք ու աշքիս ես պետք է այդամ էլի բիրյոզա քանդեմ։ Մութ ու բաց այդ գույները շատ է սիրունանում, սիրունացնում։ Ցանկացած տարածք սիրունացնում այդ մութ ու բաց գույները։ Ահա, հիմա եկեք սրանք գույներով բարձրանանք։ Այստեղ քանի բլոկ եմ դրել։ Օ, շատ շատ եմ եկել դրել, եկեք մի քիչ գնանք գոնե մի քիչ։ Այսքան։ Լավ չէ, թող մնան լավ։ Այս արդեն վերևի աստիճանն վերջացավ այդ բլոկները։ Եկեք էս էլ քանդենք դնենք։ Այդանք մի քիչ բիրյոզա քանդենք։ Ինչ է ստեղ։ Մի ծառն էլ ա երևի թե հերիք, ստեղից քանդենք։ Եկեք ստեղից քանդենք, բայց ես տապուր ունեմ, հիչ ունեմ։ Փոքր ծառեր։ 7 հատ մի հատ ծառից։ Всё, եկեք էս էլ փոխենք։ Ահա, ժողովուրդ ջան, այն էլ փոխեցինք։ Հիմա եկեք բարձրանանք ու հասկանանք էլ ինչն է գեշ նայվում, որ էլի փոխենք։ Ինձ թվում է, այս աստիճանների տակ արժե ավելացնել էլի աստիճաններ։ Հեսա կանամ կտենաք։ Գալիս ենք ստեղ, վերստակի մեջ ենք մտնում։ Մեզ պետք է այսպես բլոկ սարքենք։ Քիչ, 8 հատը հերիք է։ Էս դնում ենք ստեղ ու արագ վազում ենք այստեղ։ Հիմա այս սրանք դնում ենք ստեղ։ Հիմա բարձրանում եմ, վերևին էլ դնեմ, դե մի հատ մնաց։ Բոնդը ոնց բարձրանանք։ Հա, սենց, լավ էլ տեղ ընկա։ Ավելի սիրունացավ այս աստիճանները, եկեք ընդեի բլոկն էլ կուզենայի ես փոխեի, բայց հա։ Ստեղ էլ մի հատ էլ բաց եմ թողել։ Լավ ա, մոտս հələ կար այս բլոկներից։ Մի հատ ստեղ դրեցի, մի հատ էլ այնտեղ։ Ջարդենք, գնանք։ Հա, պես մի հատիկով չի լինում, եկեք երկու փոխենք։ Ավելի սիրունացավ։ Հողերը դրեցինք, իրավից ենք տեսնում հողերը։ Այս կանաչի ավելի գեղեցիկ կանա մեր տարածքը։ Այնտեղ էլ չենք կարելի դնենք այդ ինչ։ Ա, չէ, կարամ։ Վերջ, առաջարկում եմ սրանց վրան ինչ-որ դեկորացիաներ դնենք։ Ինձ պետք է շատ քար, շատ-շատ քար։ Կամ եկենք հենց հալած քարով անենք, թե չէ։ Նո, այդ իրանից շատ ռեսուրս է պահանջում, նենց որ եկեք չէ, դրանով չենք անի։ Այս դնում ենք ստեղ, ստեղ դնում ենք նաև փայտիկ ենք սարքում մեզի։ Всё։ Հիմա եկեք սարքենք մի հատ կիրկա։ Դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ վիդեոներն ավելի երկար են։ Եկեք մի հատ քնենք։ Վեր կենամ, եթե մի հատ շախտը քանդենք, հաց էլ ուտենք։ Կրակի ձայները շատ ա դուրս գալի։ Որտեղ գնանք, բայց քար քանդելու։ Հիմա դուք ասեք, ինչի ժելեզնի կիրկա չես օգտագործում։ Ժելեզնի կիրկան ես թողում եմ ռուդաների համար։ Մեկ էլ տեսար, ինչ գիտես, ինչ կլինի, կամ ասենք, որ մի օր քար չունենամ, պատահական մոռացած լինեմ, էլի կիրկայի համար քանդած լինեմ, ասենք, քար չունենամ ընդհանրապես, ինչ որ բան կիրկայով խփեմ կամ մոբի արագ հարցակվի վրես արագ խփեմ, կիրկան թող, այդ կիրկան թող լինի մոտս, որտեղում արդեն դրանով սպանեմ կամ իմ գործերը շարունակեմ, բայց արագ էլի քար պիտի քանդեմ դրանից հետո, որ էլի այդ մոբին խփեմ կամ քար քանդեմ, որ կիրկա սարքեմ։ Ափսոս այդ կիրկեն։ Քանդեցինք բավականին քար, հələ տենամ ինչքան եմ քանդել։ 34 հատ, եկեք մի քիչ քանդենք։ Կես տակը 32 հատն էր։ Անձրև եկավ, հեսա մոբերը հելնելու են, փախանք տուն, վсё։ Մոբերը թե չէ որ ելան, մեր վերջը վատ ա լինելու, շատ վատ ա լինելու։ Այ, արա, սրանց մասին էլ էի մոռացել։ Արագ, արագ գնա տուն։ Սերիայի վերջում առաջարկում եմ բարձրանանք ծառ ու նայենք մեր տանը, տենանք ոնց ա երևում ընդհանրապես ծառը, այդ ընդհանրապես զգացվում ա, որ տեղ ինչ-որ մարդ ապրում կամ տուն կա, թե չէ։ Եկեք բարձրանանք միանգամից վերև։ Դու շուն, ես դե կոստյուն էի, չէ՞։ Հա, հեսա։ Եկեք, փորձում ենք, 3, 2։ Եղավ, առաջինից եղավ։ Պատահական վատասկպով եղավ, դզեց, արի տուն։ Շնորհավորեք, մենք ունենք շուն։ Կոմենտներում գրեք անուններ էս շան համար։ Արի։ Այս էլ ընկնում ենք մեր։ Հելի տուն։ Արի։ Խե չի գալի ժողովուրդ։ Ահա, ինձ արի։ Դե մտի տուն, թե չէ ով չես գա իմ տուն, քեզ կտշի կանցնի։ Ախի։ Այ, դյան չէ տուն, այ, դեբիլ արա։ Կարող է Ռեքս դնենք։ Ռեքս։ Լավ, եկեք մեր գործերը մենք անենք ստեղ։ Ես ուզում էի սարքել սրանցից, հա, լավ էլ տալի ա 6 հատով։ Սարքենք կդնենք ընդեղ, զաբորի վերևում, սիրուն կնայվի։ Սրանից սարքենք, որ ներքևը դնենք, ու վсё։ Մութ չընկավ, քնենք։ Դե չընկավ, չընկավ, եկեք գնանք սրանք գոնե դնենք։ Սա չենք դնում։ Այստեղ արդեն սկսում ենք։ Այս կերպով դնում ենք։ Այստեղ էլ պետք չի։ Կամ էլ եկեք այսենց իջացնենք։ Քիչ նորմալ դնել։ Այսենց իջացնենք։ Տակ եկեք դնենք մեր այս բլոկներից, 8 հատ որ ունեմ, բայց չի երևի ինձ թվում է։ Կադրից դուրս ես գնամ էլի քար կքանդեմ, այս մի հատիկը չերիք է, ստենց եկեք տանենք։ Ինչ արած։ Ստել հող դնենք։ Կամ կգնամ ես կադրից դուրս ծառ կքանդեմ, բայց ծառով այդքան է սիրուն չի նայվի, ես ուզում եմ, որովհետև ուր հողը հեսա։ Եկա էլ ունեի հող, որովհետև ես ուզում եմ ստեղ այս կողմից դնեմ մի-մի հատիկով ու տեսնենք, եթե, հա, սիրուն է նայվում, չէ՞։ Եթե սիրուն է ձեր դիմել գամ, ուրեմն սենց կանեմ այս կողքերով։ Այստեղ արդեն ավելորդ է։ Մեկում է չպետք ա լինի։ Հիմա բարձրանանք, այստեղ էլ դնենք, տենենք ոնց է սիրուն։ Խաչի ցույց տալիս։ Ահա, երևեց։ Ահա։ Սենց եղավ, հիմա արագ բարձրանամ այնտեղ ու արդեն կմիացնեմ վիդեոն։ Ժող չել մի հատ ստեն ա եկել, տեսեք ինչ սիրուն կադր ա էլի բացվում դեպի մեր տուն, նայեք, այն ծառի վրա մեր տունն ա, ներքև են կաստյորն ա, սնդուկը վերստակը։ Սենց սիրուն նայվում ա ամեն ինչ, ես տարբեր մտքեր ունեմ, որոնք հետո կկատարեմ։ Հիմա ուզում եմ մի քիչ գնանք այն կողմի վրա շրջենք, տենանք ինչ կա, չկա։ Օ, ծաղիկներ։ Կա, սիրուն կլինի ավելացնենք։ Որտեղ ոնց տենում ենք, ծաղիկները սիրուն ա, մանավանդ այս մեծերը շատ սիրուն են նայվում։ Էլի մեծ ծաղիկները թե ուրիշ ձև ա։ Բզեց հին ա մի հատ էլ ուրիշ ձև։ Եկեք սրանք հանենք, որտեղ շատ սիրուն են նայվելու։ Օքեյ։ Ստե շախտ կա մոտակայքում։ Լսում ենք։ Ժորժ, չգիտեմ դու լսում եք թե չէ, բայց այսքանով վիդեոն ավարտում ենք, կտեսնենք հետո շարունակությունը։